Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ եւ շատ սիրելի հայրենակիցներ, այսօր այս կարևոր ամբիոնից ուզում եմ խոսել Գյումրու առջեւ ծառացած խնդիրներից, ինչպես նաեւ վերջին շրջանում գյումրեցիների արդարացի դժգոհություններից։ Խոսքը հետեւյալի մասին է. ձմեռվանից հետո Գյումրիում ունենք լրջագույն խնդիրներ կապված փողոցաշինության հետ, ունենք բազմաթիվ քանդված փողոցներ, երբեմն նաև անանցանելի, եւ ուզում եմ բոլորին հիշեցնել, թե ինչից առաջացավ այս պատկերը։ Մեկ տարի առաջ Սերժ Սարգսյանի պատգամավոր Մարտուն Գրիգորյանը, ով մեկ գիշերվա ընթացքում հայտնվեց Ծառուկյան Գագիկի նախընտրական ցուցակում, Վարդանիկ Ղուկասյանին, ենթադրյալ հանցագործ, կարգեց Գյումրու համայնքապետ։ Ու այդ պահից սկսած պարզ էր, թե ինչ է սպասում Գյումրուն։ Սիրելի հայրենակիցներ, բայց դրան զուգահեռ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության գործող կառավարությունը ջանք ու եռանդ չի խնայում, որպեսզի լուծի Գյումրու եւ գյումրեցիների առաջ ծառացած խնդիրները։ Հենց այս պահին Գյումրու Բագրատունյաց օղակի ասֆալտապատումն է իրականացվում բացառապես կառավարության միջոցներով։ Մենք գիտենք, որ առաջիկայում կմեկնարկի նաև ՎԶԵՊ ծրագիրը, որի շրջանակներում կհիմնանորոգվեն Անի եւ Ավստրիական թաղամասերը, մոտ 25,000 բնակչություն ունեցող թաղամաս է, սիրելի հայրենակիցներ, ինչպես նաև արդեն մեկնարկել է Շիրակացի եւ Խորենացի փողոցների հիմնանորոգումը, եւ ես քիչ առաջ Շիրակի մարզպետից խնդրեցի ինձ տեղեկացնել, թե ինչքան միջոցներ է տրամադրել կառավարությունը այդ երկու փողոցների հիմնանորոգման համար, եւ ուզում եմ թիվը ընթերցել անպայման՝ 884 միլիոն 772 հազար դրամ միայն տրամադրվել է Շիրակացի եւ Խորենացի փողոցների հիմնանորոգման համար։ Սիրելի գյումրեցիներ, այս ամենը ապացույցն է այն բանի, որ կառավարությունը րոպե առաջ լուծելու է եւ աշխատելու է, որպեսզի մեր քաղաքի առջեւ ծառացած խնդիրները լուծվեն, իսկ մեզ մնում է ընդամենը մեկ բան՝ հունիսի 7-ին գնալ ընտրատեղամաս, տեր կանգնել խաղաղությանը եւ վստահ լինել, ինչպես վարչապետը նշեց, որ Գյումրի 1 լինելու է։ Շնորհակալ եմ։